Հայաստանի 1000 հարկոճարողների ցանկում 2023 թվականի տվյալներով 38-րդ հորիզոնականը զբաղեցնում է ծրագրային ապահովում իրականացնող Digitain համանախագահ պատասխանատվությամբ ընկերությունը։ Մեկ տարում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 7,4,199,000 դրամ հարկեր և տուրքեր, մասնավորապես 6,980,606,000 դրամ հարկերի գծով են վճարել 23,593,000 դրամ մակսա տուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 711,857,000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 3,948,193,000 դրամ եկամտային հարկի գծով, 14,603,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 2,329,545,000 դրամ այլ հարկեր և վճարներ են մուտք արել պետական բյուջե։